Yer karneyle tam ait muhtiç, kahkakan koşmuyor. Tıpkı hastak ekskursiyon, aslında kahkakan kartızı var, yer ne ait ne var, adet bekleni var, vahana tutuyor ne, inç taraz ki var, inç zaman ne var, inç iravakan pastası ne var, kan var yer kiri, kan var, biraz da inç taruş ne var, komitse çağın çılay kanar. Ne sofosun taraz kayın abuzlar. Yer bu borutayı mı yürüsün, borit veya kanı, inç zaman ne var, çi batarım var, fısın taraz kayın abuzlar. Որևէ երկրի չի ճանաչելու։ Եթե խոսում վերակառուցի այս ժամանակ աշխարհը կորիշ այս ժամանակ մտածեք։ Տարածքային ամբողջականության մասին խոսել է աբսուրդ, կարելի ասած ծիծաղել ինչ որ բան։ Բոլոր այս պետությունները, որոնք այսօր հայտնված են քաղաքական քաղաքացի վրա, իրենց պետական սահմանները, բոլորը պատերազմի արդյունքներ են ստացված պետական սահման։ Լևոն Մնացականյանի հրաժարականից հետո խոսում էր, որ ապրային փոփոխություններ դիմադրել մարդիկ և նրանց տեղերն ինչ վիճակ է հիմա, արդյոք ասում են հրաժարականից։ Որևէ մտահոգելու ոչինչ չկա, որևէ հրաժարականից։ Այնպես ինչպես մնացած կառույցները, մարտի 1-ի գործով մեղադրանքի առաջարկել նաև նախկին պաշտպանության նախարար, պաշտպանության նախկին նախարար Սիրանոմանյանին, ինչպես է դիտում։ Մարտի 1-ի գործերը, Հազանգել էր, որ դա զինված ուժերի մեծ հարված է հասցնում Սարկովի ինչ որ հնարովի այս մենում։ Միան նորից են գրվում, միան նշանակ նամանավան պետական պաշտոն զբաղեցնում իրավունք չունի, օդից կախված ուրերի համապատասխան, որը մեկի մեղադրի, նամանավան պետական կառույցին, այն ինստիտուտին, որ այսօր պետական սահմաններն է պաշտպանում, և այդ ինստիտուտ մենք բոլորս մեր ժողովրդը ամենքի իր լուման ունի այդ ինստիտուտը ընտանիքները, մեր զավակները, մեր ամուսները, մեր քույրերը ծառայել են այդ կառույցին։ Պարոն Բալասանյան, Տերան Օհանյանը Facebook-ի գրառում էր կատել 0030 դրամանի վերաբերյալ, դիտարկումներ մեկ դրամանի վերաբերյալ և ամբողջովին համաձայնեք հրաժարականը։ Նախ պետք է 0030 դրամանը այդ նախնիությունը լուր ժողովրդին, եթե այսօր տարանջեցությունը դա հատկապնչական ծառայություն ներկայացնել է, ինչ դիտակում է, որպես այդ մութ տեղերի չերևաց։ Զինված ուժերը ժամանակ առ ժամանակ համապատասխան միջոցառումներ, համապատասխան հրամանագրեր ունեն։ Հիմա տեսեք 2019 թվականի հունվարին սկսում է զինված ուժերը ուսումնական տարին և համապատասխան հրամաններ են գրում զորանոցային վիճակի և տարբեր կետեր։ Հիմա այսօր կարող են ինչ-որ քաղաքական ուժեր ասեն, դե տեսեք պաշտպանության բանակը և Հայաստանի Հանրապետության զինված ուժերը զորանոցային իվրիավիճակի են բերել։ Վարչապետը ինչ-որ մութ տեղ էր պատրաստում, չի կարելի այդ ձևի բաները վրա հիմք ունենալ և ասել 0030 հրամանը վերել է նրան, որ արտակարգ դրությունը մտցրել և այլն։ Պարոն Բալասանյան, եւ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պալանավորման հետ կապված, մենք տեսնում ենք ստորաբրե հավաքի ազգային ժողովի, Արցախի ազգային ժողովի պատգամավորներն են միացել այդ ստորաբրե հավաքին, այնտեղ ակցիաներ են տեղի ունենում, մի պաշտպանություն նրա, ձեր անձնական կարծիքն ա՝ դուք միանում եք այդ նրանց պահանջին, որ ներկայացել են, և ինչ կարծիք ունեք նրանց։ Ես որևէ մեկին շատ ցանկություն չունեմ միանալ, ես միանում եմ արդարադատությանը և համոզված եմ, որ արդարադատությունը ճիշտ իրականացվի և մարտի 1-ը, և հոկտեմբերի 27-ը, և 1996 թվականի այսպես ասած նախագահական ընտրությունը, այսինքն այն մութ տեղերը, որ այսօր ժողովրդը նամանավայր այդ քաղաքական ամբիոններից մարդիկ կուսակցության վիզեր կլինեն, թե կուսակցության անդամներ կլինեն, պետք է բոլորը միանգամից պարզ
ճշմարտիտ ներկայացնես իրականությանը, ողորթին է, որպես այդ մութ տեղերը փակեն, ինչ կապ ունի Ռոբերտ Քոչյանը, անձը թե Վիտալի Բալասանյանը։ Հիմա այդ մութ տեղերն են ձեզ մոտ Արցախում նկատի ունեմ այդպիսի ալիք հարցրացրելի պաշտպանությունը։ Իհարկե միանշանակ այդ բոլորն ու մտահոգված են, նախ պետականության ղեկավարներ, հիմա տեսեք, ուր է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, այսօր պետական պրոտոկոլ միջոցով, ուր է երկրորդ նախագահ, ուր է երրորդ նախագահ, ես իրավունք ունեմ որպես քաղաքացի հարցնել։ Մենք 1995 թվականին առաջին, հիշում եք Շքերթը, դուք այն ժամանակ ոմանք հիշում է, ոմանք փոքր էի, մենք Շքերթին բոլորս մասնակցում ենք, եւ հրամանատարները, եւ բոլոր ղեկավարները, եւ Արցախի նախագահան, եւ Հայաստանի Հանրապետության նախագահը։ 95 թվականից առ այսօր ես երբևէ չեմ մեկ պետական միջոցառման չտեսա, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ նախագահը։ Հիմա հարց, այսօր պաշտպանության զինված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի օրն է ստեղծման։ Քանի պաշտպանության նախարար ունեցել ես երկիրը։ Մենակ Տոնոյան Դավիթն է, ասենք առաջի եւ վերջին նախարարն է, բա ուր են նախկին նախարարները։ Մենք իրավունք չունենք այս ձևով ապրել, որ չի կարելի, սա պետական միջոցառում է, անկախ հայացքներից, անկախ դեմքից, անկախ զբաղեցրած պաշտոնից, անկախ աչքերի գույնից, բոլորին մենք պետք է հարգենք։ Լավ, մենք մի հատ լավ նախագահ չենք ունենալու, այդ նախագահի կենացը խմենք, ես ժամանակ առ ժամանակ ասում եմ, այստեղ պետք է կանգնեն բոլոր պաշտպանության նախարարները նախկին, նրանք ովքեր չկան, Շիրիմ են ծաղիկ դնեին, խոնարհվեի, նրանք ովքեր կան շնորհակալություն հայտնենք մենք բոլորովս։ Այսինքն չենք հարգել դրա համար, չեն։ Ինչ, իհարկե չենք հարգում, շարունակում ենք չհարգել, բայց պետական ինստիտուտի ղեկավարներին չենք հարգում։ Պարոն Բալասանյան, ասում եք Քոչարյանի գործը հարցեր է առաջացնում, բա որ հարստանում էր օրորի Քոչարյանը, դա հարցը չէ առաջացնում։ Թողնեիք, չթողնեիք, մենք բոլորս միասին չթողնեիք, ինչի ենք թողել հարստանա, որ հետո ինտերվյուներ անենք այսպես։ Եթե ասում եք հարստացել է, եթե իրականությունը համապատասխանում է ձեր մեր բոլորի ասածների հարցին։ Պարոն Բալասանյան, ինչի ենք թողել, ինչի ենք թողել, եթե ասում եք թալան չինի, ինչի ենք թողել թալանանը, ինչի ենք թողել ախրանիկները ոմանգան, ինչի ենք թողել, այս բոլորը ստեղծված է, ինձ պահակ ունես, ինձ պահակ ունես, ինչպես դասականներ ասում, մուրճներ են ձեզ, մեր պահակները ոմանգալիս, հետո ասում ենք մեզ չթողեցի մոտիկանը, այն չենք թողնում, ինչ չենք մաքուր, ազատ, հանգիստ, համեստ կազմակերպված ապրում, ես մեր երկիրը, ինչ չենք սիրում մեր երկիրը, մեր ժողովրդի։ Պարոն Բալասանյան, վարչապետ Նիկո Փաշինյանը արդեն երկու անգամ ոչ պաշտոնական հանդիպում է ունեցել Ալիևի հետ, եւ երրորդ, եւ վերջին էլ ժամ ու կես խոսել են, եւ ասել հետո հայտարարեց վարչապետը, որ ինքը միայն կարող է Հայաստանի անունից մնացել, դերում ինչ են ասել, ձեզ բավարարել է նրանց պատասխանը, եւ նման հանդիպումները բանակցային գործընթացում ինչ են տալիս։ Դրանք չեմ համարում ռազմականացային գործընթացը, դա կարող է Հայաստանի Հանրապետության վարչապետը, Ադրբեջանի Հանրապետության նախագահը, ինչ որ տարբեր հարցեր են կարող։ Ես առաջնորդում եմ, այսպես ասած, պաշտոնական տեղեկատվությունից, ես ինձ իրանք չեմ վերաբանում, տեսնում եք վերելակում, կամ չի գիտեմ լավորդում, ինչի մասին։ Երբ որ հարցը գնում է, թե ինչ որ Ղարաբաղի հարցը գնում է, ասեմ հետևյալը. Արցախի Հանրապետություն ունի սահմանադրություն, ունի տարածք, որը ամրագրված է սահմանադրությամբ, այնտեղ ապրում է բնակչություն, եւ Արցախի Հանրապետությունը մեր ժողովրդի եւ համայն հայության սեփականություն, որտեղ բոլորը այնտեղ ունենք ապրում։ Արցախի հարցը լուծվելու է համայն հայության եւ մեր ժողովրդի, եւ որևէ մեկը իրավունք չունի, կապ չունի, ով է դա ասոտ անբանակցող, սկսած իզնից մինչև վերջին մասը, որը մեկը իրանք չունի, Արցախի Հանրապետության, պետականության, ամրագրված համահանգստություն, անրակրեյով, բոլոր օրենսդիր և մնացած ներկայացած իրավունք, որը մեկը իրավունք չունի բանակցել, խոսել, կարող են միջնորդել, կարող են երաշխավորել, կարող են երաշխավոր լինել Արցախի անվտանգության, բայց բանակցել ոչ հայանպաստ հարցերի շուտ որևէ մեկին թույլ չի տրվել։ Կա այսօր հնարավորություն Արցախը վերադարձնելու բանակցային սեղան։ Միանշանակ։ Պարոն Բալասանյան, ժամանակին Ռոբերտ Քոչարյանի օրոք դուրս մնաց։ Ժամանակները։
Հիմա աշխարհում ժամանակները փոխվել են, աշխարհի գեոպոլիտիկան փոխվել է, աշխարհի առաջի դեմքերը ուրիշ մտածելակերպ ունեն, աշխարհի երիտասարդությունը այսօր երբ որ 91-94 թվական այ մի հատ կամերա չունեին, մեկ զինվոր նկար էին, հիմա այս պահի դուրսամ հայերեն փոխվել կա։ Փոխվում աշխարհը փոխվում։ Պարոն Բալասանյան, Արցախի իշխանությունների կողմից Ռոբերտ Քոչարյանին աջակցելու այսպես միտումներ են նկատում որոշ ճանաչողներ, դուք ինչ կասեք։ Նորից եմ ասում, մենք Քոչարյանի անձի հետ չենք կապվում։ Մենք կապվում ենք արտարադատությանը։ Այդ արտարադատության կողմնակից։ Եթե Քոչարյանը, Վիտալի Բալասանյանը խախտում արա օրենքը, խախտելա սահմանադրությունը, հա թող պատասխանան օրենքի ամենաբարձր խիստ չի կարելի որևէ մեկը մտածած այսօր Քոչարյանին ձեր բակալին վաղ Վիտալի Բալասանյանին ձեր բակալին Կիևան օրենքի դարին բարի մեռնեն ո՞ն Բալասանը կարծացել է կյանքի վաստակը ոչ չեմ հասել շնորհակալ եմ